հիվանդություններով ենք հավաքվել, ակցիա ենք անում հենց նրա համար, որ երկու ամիս ադիրքերը պահում ենք, այսօր ինչ-որ պաշտպանության նախարարությունից հայտարություն ենք ստացել, որ պտի հետ նահանջենք։ Արշապետը կոչ արեց, որ համայնքապետերին, որ ջոկատներ կազմեն ու անցնեն ինքնապաշտպանության։ Մենք միասին համախմբվեցինք համայնքապետերի հետ միասին ու ջոկատներ կազմեցինք, որտեղ որ համաձայնագրի կետի համաձայն հոստորագրվել է, ով որտեղ կանելա թեմանումա, դե սկսեցինք շինարարությունները։ Մենք մեր ընկերներով համայնքապետերի հետ միասին մեր ընդունակություններն ու կարողությունները ներդրեցինք, այդ թվում ֆինանսական ոլորտով եւ այլ տարբեր, ու անցեցինք լուրջ շինարական աշխատանքներ, որի արդյունքում ստացվեց շատ լուրջ ինքնապաշտպանման գոտի։ Հիմա եկի ասում են, որ պետք է հետ նահանջենք։ Հիմա մենք պահանջում ենք այն մարդկանց, ովքեր կարող են մեր հարցը լուծեն, որպեսզի թուրքը չգա մեր քթի տակը կայնի ու դառնանք ստացվում է, որ թուրքը մեր քթի տակն է։ Հիմա սա ոչ մի քաղաքական բնույթ չի գրում, կոնկրետ սա խոսում ենք մենք մեր անվտանգության համար, ու պետք է մեզ կոնկրետ այն մարդը, ով որ կարա այդ հարցը լուծի, թե դա կլինի ռուսը, թե դա կլինի ՊՆ-ն, թե դա կլինի իշխանությունը, թե դա կլինի էկող իշխանությունը, դա մեզ չի հետաքրքրում։ Կամ են գլխից բերեին գիծը գծեին, ասեն ստեղ է կայնում, կամ մենք կայնել ենք, դե որևէ մեկին նեղություն չենք տվել, մենք մեր եղած չեղածով համախմբվել ենք իրար ու ամեն ինչ արել ենք։ Հիմա ինչ ա ստացվում, այդ ամեն ինչ ես պետք է թողնեմ եմ թուրքին դուրս գանք, կամ թողել են նորմալ զենք զինամթերք տանք, կռվենք, պաշտպանենք, կամ մեր կապան համայնքից թող կոնկրետ հեռացնեն այդ դիրքերը, մեզ պետք չի, որ մի հատ խնդրում եմ նայեք, այս սարն ա, այրապորտն էլ ստե դրած, հիմա մենք ստեղով պետք է ասենք թուրքն դե կայնած, ով այդ անվտանգությանը երաշխավորելու, կամ ինչի մեր արածը այսօր չգնահատվեց, ամեն ինչ անելու ենք, որ թուրքը չգա կապանում կայնը, ամեն ինչ անելու ենք, դրա համար պատրաստ ենք ամեն ինչի, կռիվի էլ կգնանք, պոստեր էլ կպահենք, պոստենց էլ կանենք, բայց ինչ պետք է անենք, ինչ անենք, մի հատ ասեք, դուք չեք, ամեն օր չեք տենում, այս Սյունիքը ոնց է աճում, բարգավաճում, հիմա ո՞վ ա ստեղ ապրելու, մի հատ ասեք, հասկանանք, ո՞վ ա գալու մեր պատասխանները տա, մենք ունենք 3 հատ պայման, ընդհանուր առմամբ ռուսը, որ մեր Հայաստանի Հանրապետության հետ պայմանագիր ունի անվտանգության հետ կախված, մենք ոչ թե ուլտիմատում ենք դնում, այլ խնդրում ենք նույնիսկ, եթե մեր իշխանությունները չեն կարում այդ հարցը լուծել, գոնե թող իրանք փորձեն այդ հարցը լուծեն, հաստատ իրանք կարան այդ հարցը լուծեն, կամ թող մեր իշխանությունը այդ հարցը լուծի, կամ թող շատ արագ ինքը հեռանա, էկողը գա այդ հարցը լուծի, մեզ այսքան բան հետաքրքրում, մենք մեր սյունեցիներով փորձելու ենք պահենք այս ամեն ինչը, որովհետև ստեմ մեր երեխաներն են ապրում, մենք ուրիշ մեր ապագան չենք տենում, նույնիսկ եթե թուրքը գա ստեղ ապրի, էլի մենք միջև ստեղ ենք ապրելու, բայց ամեն ինչ անել ենք, որ ինքը չգա ստեղ, մենք իրա ռոժը, կոպիտ ասած մեր լեզվով, չենք ուզում տենակ, մենք լսեցինք, որ ՊՆ-ի նախարարն ա գալիս, կսպասենք ինքը կգա մեր հարցերին կպատասխանի, նոր կորոշենք ինչ ա, միգուցե հնարավոր ա մեր հարցերի լուծումները տան, ճիշտ ա մենք չենք ասում գնանք թուրքի սահմանում կայնենք, բայց գոնե սարի հետևը կայնեն, մենք իրա ռոժը չտենանք, մեր անվտանգությունը պահի, ո՞վ ա որոշել այդ GPRS-ը, ով ա որոշել, համաձայնագիր կա, չէ՞ ստորագրված, որ ով որտեղ կայնում ա, տեր գնալու ա կայնած, հիմա ո՞վ ա դա որոշել, ո՞վ ա փոխել էդ իբաշը, դեմ փոխել, հիմա թոտեով գծեն, կամ հարց չկա, լավ, դե մի քիչ շատ ա, ո՞վ նենց գծեն, որ մեր կապանի համայնքից հեռու լինի դա միջ, այսքան բան իրանցից երկու ամիս ա ինքնապաշտպանությունով ենք զբաղված, ոչ հաց ենք ուզե, ոչ ջուր ենք ուզե, ոչ ֆորմա ենք ուզե, ոչ գումար ենք ուզե շինարարություն, մենք մեր ձևերով, կոմբինատի օգնությունով, ընկերների օգնությունով, մենք մեր գրպաններով ամեն ինչ համախմբել ենք իրար, ամեն ինչ արել ենք, սարքել ենք, ամեն ինչ, դուք մնացեք մի հատ մեր դիրքերը տեսեք, տեսեք ինչ ենք սարքում, ատոմային բոմբել քցի վրեն 100% ոչ մի բան չի լինելու, այդ ինչ շինարություն ենք արել, հիմա ու՞մ թողենք այդ ամեն ինչ իջնենք, այդ կարա կասեք,
cam tot rusul mi-a numit, cam ce gîtem zencta, gândeam că rămâne chintitica. Antara pe chintitica. Ești harci, luptăm după tii, vreșna cam pe stavat. Ești amir pahanja. Nu este vom am arti că gât noven hai na siluțiune vreșna cam pe Iran smeci cartna na. Cu scăsen lurș că mătațele se ramasi. Vor vete menking ste aprelu, mere hecne ste aprelu. Menk mer coce ceng dimel. Menk mer coce vor dimek. Este tehcilne lui Mart Kaini. Prostă ce încuzum din mengten scalerii. Ala Hangis Zevov, Mart Kain Zevov, uzmeng, es harțin lui Zuntak. Vor pet că linii. Este tehcilne lui Mart Kaini. Der ala ten scaler ce încam. Ala Hangis, spasumeng, topă în ga, ci de brusă că ga, ișhanuțiunic că ga, togan, mi harțării patas hanel, hascanang, ova, veșna canapes, ierașhaurul, mec am vătangut sunarul.